Ղուկասյանը իրանց։ Քաղաք իրանց բեռն է, իրանց հոգսն է թեթևացրել, ինչ է Ղուկասյանը իրանց։ Ղուկասյանը կազմակերպել է կամավորներ, լիքը տղաներ գնաց է Արցախ։ Ինչի համար եք վարված Ղուկասյանից, հայ։ Վերջը հայ է, չէ։ Սենք էս ամեն ինչը կտեսնի Ադրբեջանը, Թուրքիան։ Ու սենք դուք ինչ կենեք, էս 7 տարի ինչ կենեք։ Մենակ թուրքին կուրախացնենք։ Ամոթ է, ամոթ է։ Խոստովեցին տնակների ժողովրդին տուն տալ, տնակների ժողովրդին ապօրինի ձևով քանդի շպրտել Ռուսաստան։ Ո՞ր մեր Սարժ Կազմուշինաձը ցույց տվեք, իրանց ղեկավարության օրով ինչ են եղել, դպրոցների ծեփողները, թափին կռիչները, հաշկի թաց փչին ընտրություններից առաջ։ Թող ժողովրդի համար աշխատատեղ սարքեն, բնակարաններ կառուցեն, ինչ են եղել։ Քաղաքապետը կառուցող մարդ է։ Ինչի համար կբռնեն։ Ինչի համար։ Ինչի համար թող քաղաքապետի սպանության այդ հոդվածները քանդեն, դե հատը մտան լավ ղեկավարությունը տեսեն ով է։ Սապաս են այդ փաստերը, ամոթ է։ Արյուն թափած քաղաքապետ է, քաղաք կառուցած քաղաքապետ է, ժողովրդի համար աշխատող քաղաքապետ է։ Յուրաքանչյուր ընդունելության Վարդան Ղուկասյանը լացով կընդուներ ժողովրդին, լացով օգնելու բանով կճանապարհի։ Վերջը ամոթ է էլի։ Ամոթ է հայ է։ Հայ ենք, վերջապես վերջացրեք ձեզ թուրքական բաները։ Հերիք է Ալիևյան կամակադաշտ դառնալ։ Մարդ ենք, մենք Ալիևին կամակադաշտ չենք։ Կզիկներին է պիտի հանենք, որպեսզի հայրենիքը մնա։ Ի վիճակի չենք պահելու, ոստիկանությանը չենք լարել, այդ մարդիկ է մեզի պես մարդ են։ Աշխատատեղ չբացեցիք, որ մարդիկ աշխատեն, փողի խատեր են, բանկերը մուծելու խատեր, երեխա պահելու խատեր, բայց այդ նույն ոստիկանի երեխուն ու կնոջը թուրքը կմտնի չի հարցնի։ Բա առաջինը իրանց, թե դուք դավաճանության սովոր եք, դուք մեզ եք դավաճանել ու կսպանեն։ Եղավ, դուր համար պիտի ոգի լինի ամբողջ ազգը, թե ոստիկանները, թե զինվորները։ Պիտի ելնեն պաշտպանեն մեր հողը, մեր հայրենիքը, մեր հային։ Ամոթ է։ Վերջապես տղամարդ եղեք, մեր ազգը այդ ազգը չէ։